Վարչապետի, հյուսիսում խոսեց Մեղի ազատ գոտու տնտեսական գոտու տարածքների մասին, ասաց, որ ներդրողների համար լուրջ խոչընդոտներ կան, հողերի բացակայության պատճառով, հողատարածքների բացակայության պատճառով հայտարարեց, որ չնչին գներով նախկին Վարշավյան պաշտոնյաները ձեռք են բերել, ուսումնասիրվում էին դրանք հետ բերելու մեխանիզմները և ձեռք բերելու իրավական այսպես հիմքերը։ Ինչ նորություն կա։ Ի վերջո մարզպետները ներդրումների համար լուրջ խոչընդոտ են համարում հողատարածքների բացակայությունը։ Հիմա ձեզ նույն պատասխանն եմ տալուս։ Հասցեատերը էլի պետք է լինեն իրավապահ մարմինները, պատկան մարմինները, որովհետև ես ձեզ կարող եմ ընդամենը տեղեկացնել, որ նշված փաստերով հարուցվել են քրեական գործեր և ընթանում է նախաքննություն։ Նախաքննության ընթացքի մասին պետք է դիմեք իրենց։ Իսկ ներդրումների համար ինչ ներգրավված է նախկին պաշտոնյաներ և տեղական և նույնիսկ երևի ավելի բարձր։ Մարզպետը օրինակ ներգրավված է։ Չեմ կարող լիարժեք ինֆորմացիա տալ, պարզապես այն իմաստով, որ նախաքննություն է ընթանում և նախաքննության գաղտնիք կա, իսկ նախաքննության գաղտնիության պարագայում ավելի ճիշտ ու նպատակարմար կլինի, որ պատկան մարմինները ձեզ մեկնաբանեն և տեղեկություն տրամադրեն։ Ձեզ մոտ հողատարածքի խնդիր առաջանում է, թե կան ազատ հողատարածք։ Գիտեք ինչ, ամեն ներդրում չի, որ կապված է հողատարածքի հատկացման հետ, տարբեր բնույթի առաջարկներ են լինում և հավատացնում եմ ձեզ, որ չկա մեկը, որ կարող է ինչ-որ կերպ, այսօր արդեն, ինչ-որ կերպ որևէ մի ներդրողի խոչընդոտել։ Ավելորդ վարչարարություն բացառում եմ, բյուրոկրատական քաշքշուկներ բացառում եմ։ Եթե կան ներդրողներ, եթե ունեք ծանոթ ներդրողներ, որոնք առնչվել են նման խնդրում եմ ուղարկեք ուղիղ ինձ։